Կնացու, կնաց, սովորավ է ճանապարհը։ Ասլի տատիկս ասում էր սովորին, մի կտրի անսովորին էլ մի սովորացրա այդ ճապեն։ Հիմա դուք ո՞նց եք այդ յոլա տանում գործերը ստեղ։ Իմ առողջության հաշվին յոլա եմ տանում։ Հասցնում եմ, ստիպված հասցնում եմ։ Պլանավորում ենք մեր գործերը, որ կարանանք հասցնենք ընկերից հետ չմենենք։ Որ ապրենք։ Ինչ է կանում, գյուղում ինչ աշխատանք կարող ենք։ Գյուղում չեմ աշխատում, ես չեմ աշխատում, եղտանային տնտեսվի։ Չէ, չէ, հողի հետ։ Հողի հետ, հա, հողը մշակում եմ, կարտոշկա եմ ծանում, լոբի, կաղամբ, ամեն ինչ, ամեն ինչ տնում ենք, ամեն ինչ մշակում ենք, աշուն էլ հավաքում ենք, ախելույա ծախում ենք, չէ, ուտակում ենք ամբողջ ծմեր, որ յոլայի թանկ ապրենք, որից կարելի բացվի նորից նույն աշխատանքը։ Իսկ խոտ հունձ ունեք արդեն։ Չէ, չեմ, հունձ չենք անում։ Ինչի՞։ Ես առնում եմ, ես հնարավորություն չունեմ, առողջություն չունեմ, որ պատի մարդ բարձեմ, տանեմ, քաղել տամ, հավաք, փողով մարդ տանեմ, հավաքել տամ, այդքանի փոխարեն կարելի է առանց, առնում եմ դուկերը պատրաստի, էլ չեմ, խոտը չեն քաղում։ Դե ամուսինն է փողովարկում, որ կարնեք։ Հա, հա։ Այդ ամուսինն է հովանավորում, որ ամուսինն էլ այդ տանով չհովանավորի, էլ ինչի է գնաց Հռուսաստան։ Ստեղ հանքում տեղավորվելու տարբերակ չկա, որ աշխատել։ Ստեղ հանքում հնարավոր չի տեղավորվել, մի քիչ դժվար է։ Դե դրսի աշխատանքը, որ ընդունվի աշխատի, էլի քիչ է փողը, թունելի մեջն էլ ես համաձայն չեմ աշխատի, շատ վտանգավոր է, շատ։ Բանդեր դրսում աշխատելը վտանգավոր չի։ Չէ, էլի վտանգավոր է, բայց գիտես, որ դրսի աշխատանքը էլի վտանգավոր է, ոչ մի բանն էլ հեշտ չի, ոչ մի բանն էլ հեշտ չեն բացատրում, ինչ որ կա, բայց ինչ արած, պետք է ստիպված աշխատի։ Իսկ ինչքան ժամանակը մեկ է գալիս գնում։ Շուշակած մի ամիս է ստերում։ Երևի նոր տարի։ Միա նոր տարի գալի, մի դեկտեմբեր ամիս։ Դեկտեմբերի կեսից գալիս է, հունվարի կեսին է ծնվում, մի ամիս էլ նոր տարին մեր հետ անում, որից է ծնվում։ Իսկ ծրագրեր չունի, որ կա ստեղ ինչ-որ գործ դնի, անդեղ չի մնալու։ Հնարավոր չի, հնարավոր չի, հլա առայժմս չի, տղես սովորի, պրծնի, հլա շատ պլուններ կա էլի, մեր երեխի հետ կապված, մտենք, վերջ բարի մենք, աստված առաջ, վերջ բարի մենք, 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 նստած են, հացի փող չունի։ Չի կարելի փաստորեն։ Մեռնատուն են այդ Նիսա են գրվել։ Իրանք էլ են ուզում գնան։ Դե որտեղ էլ լիքի տան, բայց ի՞նչ պիտի անեն։ Են ուրի հատի կուրս կնի գա, մեռերը գնացել են Ռիմայի, Նիսա են գրված։ Ինչի՞ չէ դինում։ Գործ չկա, բան չկա, երկու երեխա ունի, ծեր հեն ու մեր ունի, աշխատատեր չկա, խաղում են ես երկու տարի, ասում են թունելը կբացեն, ոսկու հանկա կբացեն, կբացեն, ոչ մի հատը չեն բացեն, եթե բացում են էլ իրազիվանց են ենտունակ։ Ձեր համար որն է նորմալ աշխատավարձ, օրինակ, ինչքան որ ստանա ինստեղ նորմալ կներ ապրելու համար։ Նորմալ աշխատական են, ենա նորմալ փոխը ստանա, չիրարարը միշ փոխ են տանում։ Ինտերին շենք է սարվում, բղենել ծանին աշխատում։ Հողի վարձային այն աշխա պրոբլեմ այս չենք արում հողի վարձը պատել, ջրի վարձը պատել։ Իսկ ընդեղ մոտավորապես որ հաշվեք, ամիսի ինչքան են աշխատում։ Ամիսի ինսին դե ինչ ասեմ, ամիսը համարյակը ընդհարում, հազարը տեծ, ամիչ։ Ընդեղ է փողջ է տաղմիս տաղմիս Ձեր տղաների կանայք ստեղ աշխատում են, ինչ-որ գործան են։ Չեն բալաջա։ Բարի տես աղջիկներ են ուզում, 25-ից 30 տարեկան են ուզում, իմ ոգիկ արդեն 38, 35, 35, ամեն երեխեքին որ նայում են։